Ես Առնո Բաբաջանյանն եմ, կոմպոզիտոր, որի երաժշտությունը արձագանքել է Մոսկվայի կոնսերվատորիաներից մինչև Երևանի բակերը։ Ես ծնվել եմ Էջմիածնում, որտեղ մեղեդիները խնդրում էին գրվել։ 3 տարեկանում մատներս դիպչում էին դաշնամուրի ստեղներին, իսկ 5 տարեկանում արդեն կարճ ստեղծագործություններ էի գրում։ Արամ Խաչատրյանը լսելով ինձ ասաց. «Այս տղան մեծ երաժշտի ապագա ունի», և ես արդարացրի նրա սպասումները։ Ես ջազ էի ստեղծում հայկական ոճով, տանգոներին լացացնում էի, վալսերին համբուրում։ Մուսլիմ Մագոմաևը երգում էր իմ երգերը, իսկ իմ սիմֆոնիաները կատարվում էին ԽՍՀՄ լավագույն նվագախմբերի կողմից։ «Գեղեցկության թագուհին», «Կառնավալը» և «Երևանյան ռիթմերը» պարզապես հիթեր չեն, դրանք իմ խոստովանությունն են։ Ես երաժշտությունը թեթևի և լուրջի չեմ բաժանել։ Ինձ համար սրտից նվագված ցանկացած նոտա հիանալի է։ Երկնքից լսում եմ, թե ինչպես են իմ մեղեդիները դեռևս հնչում տներում, ռադիոյում, փողոցներում։ Շնորհակալություն ինձ հիշելու համար։ Ես քեզ միայն ուրախություն բերեցի, բայց եթե իմ երաժշտությունը քեզ լաց կամ ժպիտ էր պատճառում, ապա իմ կյանքը ապարդյուն չէր։ Խաղա, սիրիր, ստեղծիր, որովհետև կյանքն առանց երգի պարզապես լռություն է։